քանի ակնթարթ եւ հազար ու մի հարց է այսօրվա հյուրը դուրս կգա երեխաների առջև։ Սիրելի եւ հարգելի Թաթա, այսօր ձեր թուլտվությամբ ձեզ հետ խոսելու եմ ձեր երկերի բարերով։ Եվ այսպես, չնայած որ վախենում էինք, որ կմերժեք, կասեք չէ, բայց հրավիրեցինք ու հիմա այստեղ եք։ Կարող եմ ենթադրել, որ Թաթա Սիմոնյանը չի կարողանում մերժել երեխաներին։ Այո, հենց այդպես էլ կա, ես շատ ուրախ եմ, որ այսօրվա հանդիպումը պիտի լինի երեխաների հետ։ Ինձ էլ շատ պետք է այս հանդիպումը։ Հրաշալի է, իսկ հաճախ եք շփվում երեխաների հետ։ Ոչ այդքան։ Այսօր երեխաները հարցնելու են, դուք պատասխանելու եք, իսկ ես օգնելու եմ, որ այդ հարցու պատասխանը կայանա։ Միայն թե չասեք, որ հուզված եք, աշխարհի լավագույն դալիճները լցրած, 100 հազարավոր հանդիսատեսի առջև կենթանի համերգներով հանդես եկած մարդը չի կարող հուզվել երեխաների հետ հանդիպումից, առավել ևս նրանց հարցերից, թե այնուամենայնիվ հուզվում եք։ Իհարկե, ես ամեն համերգից առաջ եմ հուզվում, իսկ հիմա համերգից շատ հուզված եմ։ Շարաշայելով ձեր համբերությունը, հրավիրում եմ հազար ու մի հարցի տաղավար, բայց մինչ այդ մեր բոլոր հյուրերի նման պետք է խոստանաք, որ երեխաներին ասելու եք միայն ճշմարտությունը և ոչինչ ճշմարտությունից բացի։ Չեմ կարող։ Դե ուրեմն, բարի գալուստ հազար ու մի հարցի տաղավար։ Շնորհակալ։ Ձեզ սպասում է լուրջ փորձություն։ Ով է նա, ով է նա, ով է նա, նա հայկական շոու բիզնեսի ամենասիրված, ամենաերկարակյաց, ամենաթանկարժեք երգիչն է, մարդ, ով շատ երգում է, քիչ խոսում, մարդ, ով չի տալիս հարցազրույցներ, բայց այսօր այստեղ է, քանի որ չի կարող մերժել երեխաներին, այսօր մեր հյուրն է Թաթա Սիմոնյանը։ Ինչ եք զգում հիմա։ Չգիտեմ, շատ ինձ համար անծանոթ է այս վիճակը, բայց երբ ես իմացա, որ պիտի հանդիպում ունենամ երեխեքի հետ, շատ ուրախացա։ Տեսեք, թե որքան պայծառ դեմքեր են հավաքվել այստեղ, նրանք հիմա մեղմ ու բարի ժպտում են, ծափարում, բայց մտքում կրկնում են ձեր համար պատրաստած հարցերը, հարցեր, որոնք կարող են ամենևին էլ մանկական ու միամիտ չթվալ։ Բայց այդ մասին էլ ենք մտածել, քանի որ դուք հաղորդման ընթացքում կարող եք հրաժարվել պատասխանել այն հարցին, որ ձեզ այնքան էլ դուր չի գա։ Կարող եք անել դա միայն մեկ անգամ։ Նաև ուշադիր եղեք, մտապահեք հարցերը, քանի որ հաղորդման վերջում պետք է ընտրեք մեկ լավագույն հարց և հարցի հեղինակին հանձնեք մրցանակ։ Եվ մինչ հարց ու պատասխանը սկսելը, մեր բոլոր հյուրերը կարճ ներկայացնում են իրենց, պատմում իրենց մասին այն, ինչ կուզեն, որ երեխաներն իմանան։ Դուք ևս ունեք մեկ րոպե ժամանակ, պատմեք ձեր մասին։ Շատ լավ, ինձ ճանաչում եք դուք երեխեք։ Էլ ինչ պատմեմ, ես Թաթան եմ։ Շատ հակիրճ էր ձեր պատասխանը, Թաթա, շատ լավ, մնացածը երեխաները կպարզեն իրենց հարցերի միջոցով, բոլոր կողմերը պատրաստ են հարցու պատասխանի։ Ուրեմն, սկսեցինք։ Հենց առաջինը ես քեզ տեսել էի, չէ, այո դու։ Մեր շատ սիրելի Թաթա Սիմոնյան, հայ ազգի բոլոր ուրախությունները լսվում են ձեր երգերի ներքո, իսկ ձեր ուրախությունների ժամանակ ում երգերն եք լսում։ Ես շատ զգացված եմ, շատ ուրախ եմ, որ իմ երգերը հնչում են մեր հայկական ուրախ միջոցառումների ժամանակ։ Ես ընդհանրապես այդքան միջոցառումներ չեմ կազմակերպում, բայց մեր տանը մենք ունենում ենք ծննդյան կամ որևէ տոնական արարողություններ, ինչ որ ջահելները լսում են, ես էլ այդ իրանց հետ լսում եմ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ուզում եմ ձեզ մի հարց ուղղել, ինչու է որպես բեմական կեղծանուն ընտրել Թաթան։ Թաթան իմ կեղծանունը չի, Թաթա իմ ծնվածորից մայրիկս է անվանել և իմ բոլոր հարազատներ։ Պատմությունը մի քիչ երկար է ու այնքան էլ ուրախ չի, այսօրվա մեր թեման չի, բայց Թաթան իմ մականունը չի, Թաթան իմ մայրիկի տված անունն է, և ես ավելի շատ Թաթա եմ, քան իմ անձնագրով Ալբերտ։ Ես համ խառնվածքով եմ Թաթա, համ բնավորությամբ, համ էլ ճակատագրով։ Շնորհակալություն։
Բարև ձեզ, ես Ռուբենն եմ։ Պարոն Սիմոնյան, մի էսպիսի հետաքրքիր իրավիճակ։ Պատկերացրեք, դուք քայլում եք փողոցով, անցնում եք խանութի մոտ եւ բացարձակապես գումար չունեք, բայց տեսնում եք ցուցափեղկի մոտ մի շատ գեղեցիկ գրավիչ գլխարկ։ Կգողանայիք այն։ Իհարկե ոչ, ես այդպիսի իրավիճակում արդեն մոտ 30 տարիա չեմ լինում, որ քայլեմ փողոցով։ Այսինքն արտասահմանում լինում եմ։ Շատ դեպքեր են եղել, որ գլխարկներ եմ տեսել գեղեցիկ։ Թարսիպես մոտս փող եղել է այդ ժամանակ, եթե ուզել եմ, գնել եմ, ձեռք եմ բերել անպայման։ Շնորհակալություն։ Ես ընտրելն ես դժվար է երեխեք, ես բոլորի հարցերը ուզում եմ լսեմ։ Դու երբ դուք մտաք երկի ասպարես, կմտածեք, որ այսքան առաջ կգնայիք։ Ոչ։ Ես երբեք չեմ պատկերացրել, որ այսքան բարդ է ես ամեն ինչը։ Փոխվում է ամեն ինչ, ամեն ինչ փոխվում է, ես չեմ պատկերացրել, բայց շնորհակալ եմ Աստծուն, որ ես կարողացել եմ։ Շնորհակալություն։ Դժվար ընտրություն է։ Դուք։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, ես Աշոտն եմ։ Եթե ձեր կյանքի մասին ֆիլմ նկարահանվեր, ինչպես կանվանեիք այն։ Ես ունեմ մի վերնագիր իմ կյանքի մասին, ես այդպիսի մտադրություն էլ ունեի, ոչ ֆիլմ, այլ մի փոքրիկ գրքույկ կամ գիրք, ոնց կստացվեր գրեի։ Այդ վերնագիրը վաղուց կա, դի այսպես անչում, անջորնի ճուտիկը։ Ես չգիտեմ, դուք կարդացել եք այդ հեքիաթը։ Այդ ինձ շատ նման է։ Շնորհակալություն։ Դուք քան տարեկանից եք կրում այդ գլխարկը։ Կոնկրետ այս գլխարկը։ Այո։ Ես վերջերս եմ այս գլխարկը, կլինի մոտ մի 3 տարվա գլխարկ է այս գլխարկը։ Իսկ պատմեք կեպի պատմությունը, գաղտնիությունը, որ միշտ կրում եք։ Ես քաչալ եմ, մազեր չունեմ, դրա համար ձմրանը որպիսի չմրսի գլուխս, ամրանը որպիսի չշոքի, ես հակել եմ գլխարկ, եւ հետո դարավ իմիջ, իսկ հիմնականում արդեն հակնում եմ գեղագիտական նպատակներից ելնելով։ Շնորհակալություն։ Մարդուն ճանաչելու համար նայում եք իր աչքերի մեջ, շրջապատող մարդկանց, թե կոշիկներին։ Գիտեք ինչ, նայած թե ձեզ ինչ է պետք, որ դուք իմանաք այդ մարդու մասին, եթե ես ուզում եմ մարդուն ճանաչել, ես այդ մարդու հետ պիտի շփվեմ, ուզում եմ աչքերին նայեմ, ուզում եմ։ Եթե ես ուզում եմ ուղղակի իմանամ այդ մարդը ինչ նախասիրություններ ունի, իհարկե կարող եմ կոշիկին էլ նայել, հակու կապին էլ նայել։ Բանկամ խոսելաձևին, լեքսիկոնին, ինձ կարծիք կազմը կամ վստահեք նույն մարդուն։ Ես երկար տարիներ աշխատել եմ ռեստորանում որպես երգիչ, եւ մենք կարծում ենք, որ մենք լավ ենք ճանաչում մարդկանց, երբ իրանց հետ շփվում ենք։ Բայց ես կարիք չունեմ բոլորին ճանաչելու, ում հետ շփվում եմ։ Ես ճանաչում եմ իմ մտերիմներին, հարազատ մարդկանց, եւ արդեն կարիք չունեմ նրանց ոչ աչքերին նայելու, ոչ կոշիկներին, ոչ էլ իրանք ինք գլխարկին։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ, ես Ալինան եմ։ Ճիշտ է արդյոք, որ դուք մեր բակում նկարահանվելուց հաջորդ առավոտյան հայտնի եք դարձել։ Ոչ։ Ես մեր բակում նկարահանվելուց արդեն հայտնի էի։ Ես հայտնի եմ դարձել մի երգով, որ կոչվում էր Էլինշտոնացար, առանց պապ, ձմեր պապ։ Այդ մի տարի ավելի շուտ էր մեր բակից, դա եթեր գնաց 3-րդ ալիք կարեն ժամանակ, հիմա եթե նայում եք, կարծեմ 3-րդ ալիքը ռետրո կա։ 3-րդ ալիքի բաների մեջ եղավ այդ երգը առաջի անգամ նոր տարվա գիշերը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, եկեք պատկերացնենք, որ դուք այժմ գտնվում եք դպրոցական տարիքում ձեր ամենաձանձրալի մի դասին և հայտնաբերում եք, որ ունեք գերբնական ուժ, որը կլինի դա և ինչ կանեք այդ ժամանակ։ Մի հատ փոքրիկ գիրք կար, ես փոքր ժամանակ կարդացել եմ, մի հատ երեխա
կախարդական լուսկիա գտնում մեջի հատիկները, ինչ մտածում ա, կոտրում ա ու այդ իրա ուզածը լինում ա։ Ես այդ գիրքը ինչ կարդացի մանուկ ժամանակ դպրոցական, մնացած բոլոր տարիներին, երբ ձանձրանում էի դասի ժամանակ, մենակ երազում էի այդ լուսկու մասին, որ դրանից ունենայի ու ինչ ուզեի անեի։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ բոլորս էլ մեր կյանքում գործել ենք սխալներ։ Դուք ունեք մի հնարավորություն ձեր կյանքում գործած մեկ սխալը ուղղելու։ Որ սխալը կուղեք։ Ոչ մեկ, գիտեք ինչի, որովհետև ես այնքան սխալներ եմ գործել իմ կյանքում, չգիտեմ ով ասել, բայց դասական փիլիսոփաներից մեկն է ասել, որ խելացի մարդիկ սովորում են ուրիշների սխալների վրա, բայց ես այդքան խելացի չեմ գտնվել ու համարյա ամեն ինչ իմ սխալների վրա եմ սովորել, դրա համար իմ այն շատ կլներ, որևէ մեկ սխալ փորձեի ուղղել, այդ քառներ ամեն ինչ։ Շնորհակալություն։ Միկրոֆոնը ուրա։ Բարձես, ես Վազգեն Ղազարյանն եմ, ձեր դուետների շարքից որն է ամենատպավորիչը։ Դուք պետք է ասեք, ես չեմ կարող ասել։ Ձեր համար։ Ես երկել եմ, որ հետո դուք ասեք ձեր կարծիքը։ Եթե ի նկատի ունեք, որն էր տպավորիչ շփման առումով այդ անձի հետ, ում հետ, որ երկել եմ դուետը, չեմ ուզի, որից է մեկը նեղանա, նեղացնեմ, բայց Լյուբով Ուսպենսկայան շատ-շատ մեծ տպավորություն է թողել ինձ վրա որպես անձնավորություն։ Շնորհակալություն։ Դուք։ Ինչ շատ հետաքրքիր կլներ, դուք պատվերով երգեր երգում եք, թե երգում եք, երբ ուզում եք կամ ինչ ուզում եք։ Ես ունեմ երգեր, որ կատարել եմ պատվերով, բայց ուրիշ կերպ ա ստացվել, օրինակ երգ ա եղել, որ ինձ պատվիրել են, բայց այդ պատվերը չեն եկել տանելու, ես ուրախ եմ եղել, որ այդ երգը ծնվել ա, ու հիմնականում այդպես ա եղել, օրինակ կարող եմ բերել ձեզ, եթե ծանոթա ձեզ այդ երգը, Սուրբ Սարգսի մասին, այդ երգը եղել ա պատվեր խնդրանքով, ես շատ ուրախ եմ, որ այդ երգը ծնվել ա, իսկ ընդհանրապես ես, քանի որ ինքս եմ ստեղծագործում, մի քիչ էլ էմոցիոնալ մարդ եմ, ինձ պետք ա հարմար մթնոլորտ և հարմար իրավիճակ, որպեսզի ես ստեղծագործեմ, լինի դա պատվերով, լինի դա ուղղակի հենց այնպես։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, մեր շատ սիրելի Թաթա Սիմոնյան, որ խնդրեմ մեզ համար մի քառատող կարտասանեք։ Արտասանել, իհարկե, որ խնդրում եք անպայման, բայց պիտի ասեմ, որ ես պոեզիայից շատ հեռու եմ, չնայած իմ երգերի տեքստերը նույնպես ես եմ գրում, ես կարող էի լինել պոետ, բայց ինչպես ինքը լինեի, չգիտեմ։ Հիմա փորձեմ ձեզ արտասանել, քանի որ ես ավարտել եմ Վահան Տերյանի անվան համար 60 միջնակարգ դպրոցը, ապա չէի կարող չշփվել Վահան Տերյանի պոեզիայի հետ։ Հիմա ինչ հիշեցի, կապ չունի ես ամեն ինչի հետ։ Իմ գերեզմանին դուք չմոտենաք, հարկավոր չէ ինձ ոչ ծաղիկ, ոչ սուկ, հանկարծ կզարթնի ջերմ, լալու փափակ, սիրտս չի գտնի ոչ մի արտասուք։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, Իվետա Դավոյան, ինչպես եք վերաբերվում պիցայի վրա անանասին։ Ինչի՞։ Պիցայի վրա անանասին։ Պիցայի վրա անանասին։ Ես պիցայի հետ վատ չեմ ընդհանրապես, ես սիրում եմ այնպես թեթև կերակուրներ ոտի վրա, բայց եթե այդ պիցան բերեն, վրան էլ անանաս լինի, կարծում եմ անանասը ես կարանձնացնեմ, պիցան կճաշակեմ առանձին, անանասն էլ կերևա հետը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, ինչ երաժշտական գործիք եք դուք նվագում։ Ես կարողանում եմ նվագել ակարդիոն, որովհետև ես գնացել եմ ակարդիոնի դասընթացներ կար 5 տարով, ինձ որպես վատ աշակերտ 5-րդ տարում չթողեցին քննության,
Եվ ճիշտ էլ արեցին, որովհետև ինձանից տենց լավ հակարձյունից երբեք դուրս չէր գա։ Հիմա կարողանում եմ նվագել ստեղնաշարային գործիքների դաշնամուրի վրա, բայց ինքս մենակ ինձ համար կարողանում եմ, տենց չեմ կարող նվագել այնպես, որ մարդիկ լսեն, հաճույք ստանան։ Շնորհակալություն։ Դուք երեխեք ջան, կներեք էլի, որ ոչ բոլորիդ եմ կարողանում հարցերի հնարավորություն տալ։ Բարև ձեզ, ես Արեն Հայրապետյանն եմ, կարող եք մյուս հարցին պատասխանել ձեր շատ սիրված գլխի շարժումով։ Այդ միամիտ աստացում, ես իմ չեմ կարձում, եթե մեկը փորձի, ինձ նմանակել ավելի լավ իրա մոտ կստացվի։ Կոմոտ ավելի լավ աստա, ես այդ միամիտ այն ինձ մոտ լերում, առաջ ավելի վատ էր, հիմա աշխատում եմ դամ ինչի վերա, փորձում եմ մի քիչ ավելի հանգիստ մնալ բեմի վերա։ Շնորհակալություն։ Ես Էմիլի Դանիելյան եմ, իսկ ով է ձեր հերոսը։ Ալեքսանդր Մակեդոնացին։ Շնորհակալություն։ Ճանաչում ես, չէ։ Ոչինչ, կգա ժամանակը քեզ, եթե հետաքրքիր կլինի, կկարդաս իրա մասին։ Ես իրոք այդպես է, ինձ համար ինքը հերոս է, եւ այդքան բան չխորանամ։ Շատ շնորհակալություն։ Ես Գայանե Բաբայանն եմ, 10 տարեկան։ Բոլոր մարդիկ ունեն վախեր, մարդիկ կան, որոնք չեն բացահայտ ցույց տալիս դրանք։ Որն է ձեր վախը։ Շատ բաներից եմ վախենում ես, շատ։ Բացի մարդկանցից, ինչ կենթանի կա, վախենում եմ ես դրանցից։ Կարող եք դրանցից մեկը ասել։ Այո, բլոճներից եմ շատ վախենում։ Վստահ եմ, շատերն են վախենում այդպես փոքր բաներից։ Նո, ինչքան մեծ այնքան հնարավոր է մի կերպ, չգիտեմ, իրան տեսնես, փախնես կամ հետո պայքարի մեջ մտնես, բայց այդ բլոճները ինձ շատ են վախացնում, մանր մունր միջատները շատ են ինձ վախացնում։ Շնորհակալություն։ Այո։ Բարև ձեզ, ես Էրիկ Սեթրակյանն եմ, 10 տարեկան եմ, իմ հարցը հետևյալն է։ Ձեզով ասած, որ երբ դուք հասկացաք, որ ուզում եք դառնալ երգիչ։ Ով ինձ խապեց, որ ես երգիչ եմ, հա։ Ով երբ հասկացաք, որ ուզում եք դառնալ երգիչ։ Մոտավորապես երևի 15-16 տարեկան էի, այն ժամանակ շատ երգեր էի լսում հայկական։ Հիմա անուններ չտամ, ինձ որոշ երգիչներ ոգեշնչում էին։ Ինձ շատ էր ոգեշնչում Ամերիկայի Միացյալ Նահանգները, ես շատ էի ուզում լինել այնտեղ, եւ դա ստացվեց ինձ մոտ։ Բայց երբ եղավ այդ ամենը, որ ես հասկացա, որ դա կարա իրական լինի, ինքս էլ չգիտեմ, փորձեցի գրել, երգել, հենց առաջի երգը, ինչպես արդեն ասեցի, ստացվեց, ես մի գիշերում, այսինքն հաջորդ առավոտյան դարձել էի ճանաչված մարդ, դատար գրպանով, չունեի մեքենա տեղաշարժվելու համար, ոչինչ, բայց ճանաչված էի։ Եվ պետք էր աշխատել, տենց երևի իրավիճակը ինձ ստիպեց, որպեսզի ես գրեմ երգեր ու երգեմ դրանք, դրանով աշխատեմ փող, եւ միաժամանակ ինչ Աստված տվել է ինձ, կարողանամ հաղորդել իմ ունկնդիրներին։ Շնորհակալություն։ Այո։ Բարև ձեզ, ես Ռոբերտ Հարությունյանն եմ։ Դուք պարտորեն նշում եք, որ դուք ռապիզ երգող եք, չեք կոմպլեքսավորվում։ Իսկ դուք կարծում եք, որ ռապիզ երգողը պիտի կոմպլեքսավորվի։ Ես ասեմ ձեզ, որ շատ սխալ կարծրատիպ է, ես մեծերին արդեն հոգնեցի բոլորին ասելով տարբեր արետներով, որ ես ռապիզը այդ հիմնարկության անունն է ուղղակի, ես երաժշտությունը մեր փոփ երաժշտությունն է, ամենապոպուլյար երաժշտությունն է։ Սենց ասեմ, մեր փոփ երաժշտության մականունը ռաբիզ է, երկար չխորանամ ես դրա վրա, ու այդ ռաբիզը հեչ վատ բան չի, եթե մենք հասկանում ենք, որ դա փոփն է։ Կարան լինեն լավ ու վատ դրսևորումներ, ոչ մեկ պարտավորված չի լինել լավը։ Շնորհակալություն։ Բարձրացեք, ես Լևոն Սարգսյանն եմ։ Եթե չեմ սխալվում, դուք Կիլիկիա երգչախմբի անդամ եք։ Կարող եք պատմել այդ երգչախմբի մասին։
Այո, ես Կիլիկիա ոչ թե երգչախումբ, այլ վոկալ գործիքային նվագախումբ էր Կիլիկյան։ Ես ընդունվեցի որպես երգիչ 1980 թվին, այդ ձեր համար անհիշելի ժամանակներ են, երեխեք ջան, բայց տենց ա եղել։ Եվ շատ սիրում էի այդ խումբը, մինչև հիմա էլ երբեմն Instagram-ի մեջ կոմենտներ եմ տեսնում խմբի անդամներից, ոմանցից, ոմանք չկան արդեն, Աստված իրանց հոգին լուսավորի, կներեք, որ ես անդրադարձա նրանց նույնպես, դուք ճիշտ եք, Կիլիկիա խումբը եղել է իմ սկիզբը։ Շնորհակալություն։ Դուք։ Բարև ձեզ, ես Էլենն եմ, ինձ հետաքրքիր է, կարող եք բնութագրել դուք ինքներդ ձեզ։ Գիտեք ինչ, եթե ես չդառնայի երգիչ ու ինձ մոտ ամեն ինչ չստացվեր այնպես, ինչպես որ ստացվեց, այսպես հարթ ու հանգիստ, որի համար շնորհակալ եմ Աստծուն, ինձ համար շատ դժվար կլիներ կյանքում, որովհետև ես շատ էմոցիոնալ եմ, փոփոխական չեմ, շատ սիրում եմ հավատարմություն, որը ոչ միշտ է կյանքում մարդուն ոնց որ հանդիպում։ Շատ շուտ հուսալքվում եմ, բայց այդ ամեն ինչը փորձում եմ մի քանի օրում հաղթահարել, չգիտեմ ինչքանով ստացվում, ամենայն դեպս ինձ համար շատ դժվար կլիներ գտնել որևէ մի աշխատանք, աշխատել կամ բիզնեսով զբաղվել, շատ դժվար կլիներ, դրա համար ինձ Աստված փրկել է այդ բոլոր դժվարություններից, որ ես իմ բնավորությանս համապատասխան մասնագիտություն եմ կարողացել ընտրել։ Շնորհակալություն։ Ծաղիկ եք բերել ինձ համար, կարող եմ ես վերկենալ վերցնել ծաղիկը։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Դուք։ Բարև ձեզ, ես Վիկտորիան եմ, եթե դուք կախարդական լամպ գտնենք և ձեզ ջինը ասեր, որ երեք հատ ցանկություն ընտրեիք, ի՞նչ ցանկություն ունդուք։ Ես արդեն ասեցի, որ նախընտրում եմ կախարդական լուցկին իրահատիկներով, որովհետև լամպ, շփել, ինչ-որ ջին, երեք հատ այսպես սահմանափակված ինձ այդքան էլ դուր չէր գալիս, ինձ անսահմանափակ լուցկին էր պետք։ Ու կսկսեի, չգիտեմ ինչից կսկսեի, չգիտեմ որ տարիքում այդ կախարդական լուցկին ինձ մոտ կհայտնվեր, դրա համար չեմ կարող պատասխանել ձեր հարցին, թե առաջինը ինչ կանեի, բայց նորից եմ ասում, եթե ես ունենամ հնարավորություններ, կախարդական հնարավորություններ, ես կաշխատեմ անել միայն լավ բաներ, և ինձ մոտ կստացվի, մենք փորձել ենք ու ստացվելա։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, պարոն Թաթա, ես Դուստրիկն եմ, ես գիտեմ, որ դուք ռոք երաժշտության սիրահար եք, իսկ դուք ինքներդ երգում եք ռոք։ Երեխիկ ջան, ես ինքն ուրախ եմ, որ դուք իմ մասին այդքան բաներ գիտեք, շատ ուրախ եմ, ես չեմ երգում ռոք, ես այդ երգիչը չեմ, որ ամեն ինչ կարող եմ երգել, այսինքն պիտի ինձ, ես այդ ինքս հասկանամ, որ նոր երգեմ, ես որ մի բան չեմ հասկանում, չեմ երգում, դրա համար ես ռոք չեմ կարող երգել, բայց ես իրոք ռոք շատ եմ սիրում, ես դասական ռոքի սիրահար եմ, հիմա այդքան էլ ժամանակ չեմ տրամադրում երաժշտություն լսելուն, բայց առաջ շատ լսել եմ ու շատ մեծ բավականություն եմ ստացել ռոք երաժշտությունից։ Շնորհակալություն։ Դուք։ Բայց ձեզ, ես Գագիկ Մնացականյանն եմ, Սփյուռքում ելույթ ունենալու ժամանակ, ինչպես են ձեզ ընդունում Սփյուռքի հայերը։ Շատ լավ, որի համար շնորհակալ եմ նրանց, ուզում եմ ձեր հարցը որպես առիթ օգտագործեմ, ողջույններս հղեմ մեր Սփյուռքի հայությանը, ամբողջ աշխարհով մեկ սփռված մեր հայությանը, իմ հանդիսատեսին և հուսով եմ, որ մենք դեռ կհանդիպենք նրանց հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք։
Բարև ձեզ, ես Նարեն եմ։ Այսպեսի մի հարց, կարողանում եք խոհանոցում ինչ-որ բան պատրաստել։ Շատ լավ հարցեր եք տալիս, շատ շնորհակալ եմ։ Խոհանոցում ես տենց այդքան մոտ չեմ խոհանոցի հետ, բայց պատճառ ունեմ։ Ես կարող եմ ամենաինձացում եմ ձվածեղել չես կարում սարկես։ Հա կարամ, ձուն ջարդ եմ, գծեմ այդ բանի մեջ, բայց երբ պիտի վերցնեմ, այդ ժամանակը իմ մոտ չի ստացվում, ես չասնեմ հետ, դրա համար խոհանոցում ես ինձ այդքան էլ լավ չեմ զգում, ոչ էլ այդքան սիրահար եմ։ Դուք։ Բարև ձեզ, ճիշտ է, որ դուք ամեն տարի ձեր դասանցիներով հավաքվում եք ձեր դպրոցում։ Ոչ, շատ կուզեի, որ այդպես բան լիներ, ես շատ եմ սիրում այդպիսի դասարաններ, ովքեր երկար տարիներ կապ եմ պահում միմյանց հետ։ Մեր դասարանը ցավոք սրտի այդպիսին չեղավ, չնայած մեր դասարանը շատ համերաշխ դասարան ա եղել մի ընտանիքի նման, ուղղակի տարբեր մարդիկ ծրվել են աշխարհում, մեկ տարբեր երկրներում են ապրում, ոչ միշտ ապատում, բայց մի քանի անգամ առիթներ եղել է, երբ ես վերջին զանգի մասին երկեի ձայնագրում, լսել եք այդ երգը։ Այո։ Այո։ Այդ երգն էլ առիթ հանդիսացա, որ ես դպրոցում տեսնեմ իմ դասընկերներին, ուսուցիչներին, շատ կարոտել եմ առիթից օգտվելով, ասեմ իմ առաջին ուսուցչուն տիկին Նազիկ Վարդանյանին։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Դուք Կարմիր գլխարկով։ Ինչու որոշեցիք դու դառնալ երգիչ։ Ես կցավը տանեմ, որովհետև ոչ մի բան չկարողացա դառնալ։ Նոր ասեցի, ես չորոշեցի, տենց եղավ։ Իսկականից Աստված տենց որոշեց։ Աստված ինձ ուղղակի փրկեց դժվարություններից ու որոշեց, որ ես դառնամ երգիչ։ Եթե չլիներ Աստծո որոշումը, ես երբեք չէի դառնա, ինձանից ոչ մի բան չէի ներկայացնի, այդ վստահ եմ ասում։ Դուք սիրում եք փոքրիկների հետ երգել, և ինչու։ Հիմա որ ասեմ, չեք հավատա։ Ես ընդհանրապես այդքան երգել էլ չեմ սիրում, դա իմ աշխատանքն է ուղղակի։ Իսկ փոքրիկների հետ, եթե փոքրիկները ուզեն, մեծ հաճույքով, ինչի չէ, չեմ մերժի իրենց։ Ես էլ եմ ուզում։ Շատ շնորհակալություն։ Դուք։ Բարև ձեզ, սիրելի Թաթա։ Համաշխարհային աստղերից ում հետ կցանկանայիք ընտրել տանիքում։ Ընտրել։ Ես այդպիսի բաներ, այսինքն ընտրել է ինձ համար նեղ անձնական բանա, ես նեղ անձնական իմ ընկերների հետ, իմ ընտանիքի հետ, համաշխարհային աստղերից ով կուզի ինձ հետ ընտրի, մեծ սիրով կհրավիրեմ իրեն։ Շատ շնորհակալություն։ Դուք։ Բարև ձեզ, ես Լաուրան եմ։ Թասա ջան, ինչով եք ոգեշնչվում երբ գրելիս։ Արդեն ասեցի, որ ես էմոցիոնալ մարդ եմ, ինձ պետք է համապատասխան մթնոլորտ, համապատասխան իրավիճակ։ Սակայն երբեմն լինում է նաև աշխատանքային մոտեցում, որ պետք է աշխատել ու գրել։ Սկզբունքը այդպիսին է, աշխատել, փորձել, մինչև ստացվի։ Բայց ընդհանուր առմամբ ես ավելի շատ նախընտրում եմ այդպես էմոցիոնալ ստեղծագործություններ։ Շնորհակալություն։ Այո։ Բարև ձեզ, ես Էլեն Միրզոյան եմ, ձեզ այսպիսի հարց։ Ինչ խորհուրդներ եք տալիս ձեր երեխային մասնագիտական կողնորոշման հարցում։ Իմ տղան արդեն 19 տարեկան է և այս տարի ավարտի առաջի կուրսը, ինքը արդեն կամ նախընտրել է, կամ հետո երևի ընթացքում դեռ իր մոտ փոփոխություններ կլինեն, որովհետև նա դեռ 19 տարեկան է։ Եթե կարողանամ ճիշտ խորհուրդ տալ, խորհուրդը շատ վտանգավոր եմ համարում ես, ըստ իս վտանգավոր բան է, եթե հանկարծ սխալ խորհուրդ տամ, մարդուն սխալ ճանապարհի վրա կդնեմ իր հենց առաջին քայլերից սկսած։ Այդ պատճառով ես ավելի շատ կփորձեմ հասկանալ ինքը ինչ է ուզում, թող ինքը կողմնորոշվի, ես միայն օգտակար կլինեմ իրեն։ Շնորհակալություն պատասխանի համար։
Դուք այո։ Ուզում եմ ասել, որ ես 3 հարց ունեմ, դրանցից մեկը կասեմ հիմա։ Կարո՞ղ ես նստել, Սիրուն ջան։ Այ ապրես։ Որ երկրորդ կյանք ունեք դուք, հիմա կցանկանայիք ուրիշ մասնագետ դառնալ։ Էդ չգիտեմ էդ երկրորդ կյանքը ինչա, ես էդ կյանքում կիմանայի, որ ես էլի ես եմ, թե չէ իմանա, եթե պիտի ծնվեի ու չիմանայի, ես ով եմ, էլի մի բան… Կարող եմ ձեզ բան ասել։ Իհարկե։ Դուք շատ երկիչ եք, ես վստահ եմ, որ եթե դուք ուզեք ինչ-որ մի լավ մասնագիտություն ընտրել, դուք հաստատ դա կարող եք, սկզբում դժվար կլինի, բայց հետո հեշտ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, որ ինձ վստահում եք, ես էլ եմ կարծում, որ եթե փորձեմ, բայց չի ստացվում, փորձելը չի ստացվում։ Բարև ձեզ, ես Կատրին Ղազարյանն եմ, կարողանում եք ընտանիքի ժամանակ դրամատրել։ Ճիշտն ասած, ես վերջին մի քանի տարին մեզ մոտ ավելի ազատ է ժամանակը և կարողանում եմ ժամանակ տրամադրել ընտանիքից, բայց ես շատ-շատ սիրելով իմ ընտանիքը ավելի շատ դրսում եմ իմ օրը անցկացնում ստուդիայում ընկերներիս հետ, որ ասեմ, որ իմ ընտանիքը շատ գոհ է ինձանից այդ առումով, սուտ կլինի, բայց որ ասեմ, անտարբեր եմ իմ ընտանիքի անդամների նկատմամբ, հետ էլ պարզասուտ կլինի։ Ինչքան որ կարողանում եմ, քիչ քանակությամբ, բայց շնորհակալություն։ Դուք, այո։ Ես Մակարյան Նարեկն եմ, 10 տարեկան, եթե մշակույթի նախարարություն լինեիք, ինչ կանեիք, որ հիմա չեն անում։ Ես ճիշտն ասած, այդքան էլ տեղյակ չեմ հիմա ինչ են անում, ինչ չեն անում, որովհետև ես միշտ իմ աշխատանքն եմ արել։ Եթե ես լինեի մշակույթի նախարար, այդ ինձ համար նախ շատ վատ կլիներ, ես ստիպված պիտի լինեի առավոտյան շուտ արթնանալ, չգիտեմ, հագնվել կոստյումներ, փողկապներ, գնալ աշխատանքի, լուծել ինչ-որ հարցեր, որոնք ավելի մասշտաբային են և ավելի պատասխանատու։ Այդ պատճառով ես երբեք չէի ուզի լինել մշակույթի նախարար, ես ինձ այսպես ավելի հանգիստ եմ զգում, բայց փոխելու շատ բան կա, շատ, շնորհակալություն։ Դուք, այո։ Բարև ձեզ, ես Օրդյան Միքայելն եմ, դուք ավելի շատ ձեր երեխային եք սիրում, թե մեզ։ Գիտեք ինչ, տենց երեխա չկա, որ ես իրեն չեմ սիրում։ Այ երբ կմեծանաք, կամ ուսնանաք, երեխա կունենաք, ինքը ձեզ էդ հարցը տվեք ու կտեսնեք, թե հիմա ինձ ինչ դժվար դրության մեջ դրեցիք։ Ես սիրում եմ բոլոր երեխաներին և իմ երեխային նույնպես։ Շնորհակալություն։ Դուք, այ։ Բարև ձեզ, սիրելի թաթա, դուք ձեզնից գոհ եք։ Ոչ։ Շնորհակալություն։ Դուք։ Ես Մեր Թևոսյանն եմ, 7 տարեկան, որ նոտային եք ձեզ նմանեցնում։ Ես ինձ ոչ մի նոտայի էլ չեմ նմանեցնում, Սիրուն ջան, ոչ մի։ Վերջ, ծավոք վերջ, ինչպես Թաթայի երգում է ասվում, Երանի, Երանի, Երանի մեր հաղորդման ժամանակը երկարի, բայց ավաղ, ավարտվեց այն ժամանակը, որ հատկացված էր երեխաների և հյուրի հարց ու պատասխանի համար, բոլորդ կարող եք շունչ քաշել և միմյանց ծափ արել։ Թաթա, այժմ ընտրեք լավագույն հարցը, ասեք հարցի հեղինակին, ինչպես ձեր երգում է ասվում, ամենալավը դու ես և հանցնեք մրցանակը։ Բոլոր հարցերը ինձ համար շատ հետաքրքիր էին ու շատ լավն էին, ես շատ եմ հիմա դժվարանում, որ խնդրեմ դուք չեք որոշի, պարոն հաղորդավար, որովհետև ինքան դժվար է ինձ հիմա որոշել, որ հարցն էր լավը։
Մեծ հաճույքով ես կանեի դա ձեր փոխարեն, բայց վախենում եմ դրանով նախադեպ ստեղծեմ մեր հետագա հյուրերին համար։ Հետևաբար ստիպված պիտի լինեմ այնուամենայնիվ խնդրել դա անել հենց ձեզ։ Հա, թող լինի այդ հարցը անանասի ու պիցայի հետ կապված։ Դուք էիք։ Շատ լավ։ Ես խնդրել եմ, շնորհակալություն։ Ես գիրքը խնդրել եմ, որ մեր պրոդյուսեր Գրիգոր Նազարյանը գնի, որպեսզի մի հատ հարմար գիրք գնի, կարծում եմ ձեզ օգտակար կլինի։ Իսկ այ մի փոքրիկ թաթայա, որ կարող եք ձեր տանը ունենալ։ Շատ շնորհակալություն։ Տաթա, հրաժեշտ տվեք երեխաներին, բայց ինչպես դուք եք երգում, չգնաք հեռու-հեռու, որ իմանանք ձեր տեղը։ Եվ կհանդիպենք այնտեղ, որտեղից այսօր սկսեցինք մեր զրույցը։ Սիրելի պատանի բարեկամներ, այսօր մեր հանրապետությունում, այս իրավիճակի պայմաններում, ես ամենից շատ ձեր կարիք ունեի, ձեզ հետ հանդիպելու կարիք ունեի։ Եվ շատ ուրախացա, երբ ինձ առաջարկվեց այս բանը։ Շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր հարցերի համար։ Շնորհակալություն եմ հայտնում, որ դուք թեթևացրեցիք այսօր ինձ համար ամեն ինչ, այսօր ինձ համար ամեն ինչ շատ լավ է լինելու, ես հիշելու եմ ձեզ, ու դեռ մի քանի օր այս հարցերը հիշելով ես պիտի անցկացնեմ օրեր։ Շատ շնորհակալություն եմ ձեզ։ Տաթա, չի կարելի, չէ, չի կարելի լինել այդքան համեստ ու քչախոս։ Ես համեստ չեմ, ես հասարակ եմ ուղակի, ես ուզում եմ լինել հասարակ, որովհետև մարդը արդեն ինքը հատուկ անուն ա, մենք բոլորս էլ որպես այդպիսին հատուկ ենք, իսկ ինչքան հասարակ լինենք, ինքան ավելի հեշտ կլինի շփումը միմյանց հետ։ Շատ շնորհակալություն ձեր բնորոշման, բնութագրման համար։ Բայց տեսակ ինչ եղավ, երեխաները կարծես կարողացան ձեզ նեղը գցել, ինչ կասեք։ Այո, ինձ նեղը գցելը դժվար չի, մանավանդ երեխաների համար, ես փորձեցի մաքսիմալ լինել անկեղծ, պայքարելով իհարկե ինքս ինձ հետ, շատ ուրախ կլինեմ, եթե նրա հանդիպումը հիշարժան ու տեսարժան լինի։ Ինձ մնում է շնորհակալություն հայտնել ձեզ, այսօր այստեղ լինելու համար և ճանապարհել ձեր իսկ երգերի բառերով, ասելով «Թաթա, ամենալավը դու ես»։ Շնորհակալություն։ Երեխաներ, Թաթան կարծես զգո էր այսօրվա հանդիպումից, դուք ինչ տպավորություններ ստացաք, անկեղծ էր Թաթան իր պատասխաններում, ինչ եք կարծում։ Իսկ ինչ թաքցել ես նա ձեզանից, ինչ եք կարծում։ Իմ կարծիքով Թաթա ընդհանրապես ոչ մի բան չթաքցրեց, նա եկավ և երեխաների առջև ասաց այն ամենը, ինչ որ նա ուզում էր ասել։ Իմ կարծիքով ինչ որ բան փորձում էր թաքցնել, հա, ինչ որ հարցերից ուրիշ ձևով պատասխանել, բայց չօգտագործել իր հնարավորությունը հարցը բաց թողելու։ Իմ կարծիքով Թաթա Սիմոնյանը ամենքեր փորձում էր պատասխանել մեր բոլոր հարցերին։ Իմ կարծիքով Թաթա Սիմոնյանը շատ ճիշտ էր։ Իմ կարծիքով նա լիովին ճիշտ պատասխանեց բոլոր հարցերին, որովհետև հստակ էր պատասխանում բոլոր հարցերին։ Ուզում եմ ասել, որ նա բոլորիս հաստատ անկեղծ պատասխանեց, որովհետև նա իր որովհետև նա անկեղծ է ու շատ լավը։ Իմ կարծիքով Թաթան բոլոր հարցերին պատասխանեց անկեղծ, քանի որ պատասխանների տոնից զգացվում էր, որ նա մաքսիմալ անկեղծ է։ Շնորհակալ ենք այս հետաքրքիր զրույցի համար։ Կներեք, բայց ես կարող եմ ասեմ հակառակը, որովհետև ինքը շատ հարցերին սենց կողգնալով պատասխանեց եւ լիովին անկեղծ չէր։ Այսօր այսքանը, 1000 ու մի հարց կտանք նոր հյուրի, նոր հաղորդման շրջանակներում։ Կհանդիպենք շատ շուտով։